Աստված ոչ մի մեծ բոլորից այսպես են վերնագրել խոսքը, որ պետք է ծես այդ գիսվեմ։ Աստծո խնամքը չմորանանք։ Աստծո խնամքը չմորանանք։ Ինչու համար։ Ինչ է պետք հիշել։ Իմ կյանքում Աստուած առած բարիքները, խնամքը ու հոգատարությունը։ Որ հետևենք նրան։ Որ այլ ավելի վստահենք նրան որը մեզ գիտակցելով մեզ ամենամեծ սիրով, սիրով ստված է մեզ համար ամենաշատ հոգատարություն անող ինքն աստված է եւ ավելի լրջորեն հետեւենք նրա խոսքը պահենք նրա առաշնորդությունը Դավիթը որ թակավոր է այսպես մի խոսքի ասում 103 Սաղմոսում 1-ի 7 համարները կկարդամ Օրնի ծիրոջը ով իմ անձը եւ բոլոր իմ ներսը նրա սուրբ անունը Օրնի ծիրոջը ով իմ անձը եւ մի մորանան հրա բոլոր բարիքները որ ներում է քո բոլոր մեղքերը բժշկում է քո ամեն ցավերը որ բրկում է քո կյանքն ապականությունից որ պսակում է քեզ շնորհքով եւ ողորմությունով որ կստացնում է քո ծիրդ բարությունով Եվ քո մանկությունը նորոքում է արծվիպես։ Արթարություն է անում Տերը եւ իրավունք բոլոր зерքյալներին։ Նա իմաց հարավ իշ ճանապարհները Մովսեսին, իսրայելի որդ կանց նիշ գործերը։ Նու կարող է քսաղմոս ընթանուր կարդալ, ես այսքանը ոչիվ 7 համարը կարդացի։ Մարտիկ երբեմն շոշաբելի բաներն են նկատում որ աստված արեց բժշկություն խնամք որ այստեղերը խոսում ինչ որ հրաշքներ որ փորձանքներից ազատում աստված սակայն կան կյանքում նաև ավելի նուր բարձեր որ շատ կարևոր են մարդուն որ անում է աստված օրինակ երբ որ մարդը անհանգստություն ապրում երբ որ դիտարկում է իր մեղավոր լինելը կամ թեգուս հավատքի ընդհացքում մի սխալ է տեսնում իր կյանքում եւ խոստովանում աստծուն հիշատակում աստուփր կարար գործը, այսինքն Քրիստոսով կատարված փրկության գործը, խաչի գործը, հիշատակում խաղություն ապրում։ Սա էլ է խնանք, որ դու վստահես ներում ստացար, դու ոթի մեջ էնպես իմիջայլոց չեր քո խաղությունը։ Այլ վստահես որդերը ներեց քես, ներում է քո բոլոր մեղքերը, նորոքում քեզ ասում է, նորոքում մանկությունն པարզամիտ հասկացողությունը փոխում իր իմաստությունն է տալիս կարծես թե իրավիճակներին արծվիպես վերևից նայես կարողանաս աստծո मीत ունենալով ապրել նուրբ արծը երբ որ արդարություն է տեստում բացվեց քեզ համար հասկացար աստծո կամքը աստծո խոսքը मीतքը սա խնամք է իրավունք արդարություն ճանաչեցիր ասում ենա իմացնում է իր ճանապարները մոսեսին այսինքն մեզ მოსესնել փոխանցեց ժողովրդին Աստուծառաներին ինչ որ բան որ ծացու մի Աստված հասկացնում նրանք էլ փոխանցում ժողովրդին Աստուծո ճանապարներ է սա մեծ խնամք է մեծ հոգատարություն օժնություն Դավիթը թագավոր դինելով ասում էր մի մռացիր ով իմանձ Աստու այս բոլոր խնամքը դա մեզ պետք է Ուրեմն Ուանեսի ավետարանում, Ուանես առաքյալը մի դեպք է, հիշատակում ավետարանում կարևոր մի դրվագ վեցերորդ գլխում գրված է այսպիսի մի վկայություն, երբ որ հազարներով մարդիկ հավակվել էին Հիսուսի շուրջը իրենց բնակավայրերից հեռացել, հավակվել էին Հիսուսի շուրջը, Հիսուսը տեսնելով այդ մարդկանց, որ օր երկար ճանապարել պիտի գնան, որ միչև հաստեն իրենց տուն արդեն օրեր են տնից հեռացել են աշակերտներին ասաց հաց տվեք սրանց ասացին որտե հիստանք այս այսքանին հաց ասաց որտեից առնենք ասաց դուք տվեք մենք այստեղ ունենք 5 գարե հաց եւ երկու փոքր ցուկ եւ Տերը բազմացրեց այդ հացը եւ այս ձկները եւ այս ժողովրդին կերակրեց ասում է 5000-ի չափ էին 5000-ի չափ մարդ հաց կերան Եվ ասում է դերեհրամայից որ գետորտանկը մնացորդը հավաքեն ասում է գետորտանկը որ հավաքեցին աշակերտներ ասում է 5000ի չափ կերան այս ժողովուրդը եւ զամ գետորտանկը 12 կողով լիքը հացի այդ գետորներից հավաքեցին այդ 5 գարե հացը եւ երկու փոքր ձուկ եթե ամեն մի մարդ 5000 հոգին 200 գրամ հաց ուտեր, քանի տոննա հացի անում։ Չէ, այս 5 գարե հացը եւ քանի այս ձուկը որ բազմացրեց։ Դրանից հետո տերը իր աշակերտերին պատվիրեց նավերն ըստեն եւ նավակները նստեն եւ անցնեն մյուս ափը, գալիա է լիճի մյուս ափը։ Իսկ ինքը մնաց այնտեղ, որտեղ որ հացը բազմացրել էր։ Հետո գիշերով քայլելով ջրի վրայով միացավ իր աշակերտերին։ Իսկ ᱡողովուրդը տեսան, որ մթնշաղ էր, եւ որ նրան աշակերտները նավակը նստեցին անցան ջրի միուսափը, ուրիշ նավ չկար այդտեղ, Հիսուսը մնաց այն ափին, որտեղ որ հացը բազմացրել էր։ Եվ 22 համարում հետեւյալ օրը, այսինքն՝ միուս օրը, Այս յոգովուրդը որ ծովի այն կողմն կողմն էին տեսնելով որ ուրիշ նավակ չկար այնտեղ մեկից բացի որ նրան աշակերտները նրա մեջ մտան եւ որ Հիսուսը իր աշակերտների հետ նավը չեր մտած բայց միայն նրա աշակերտները գնացին բայց Տիբերիայից ուրիշ նավեր եկան այնտեղի մոտ ուր որ հացը կերան դիրոճը գողանալով արդ երբ որ յոգովուրդը տեսավ որ Հիսուս այնտեղ չէ եւ ո՞չ էլ նրա աշակերտները Իրանք էլ նավերը մտան եւ իրան եկան Կափառնայում Հիսուսին որոնելով։ Երբ որ նրան ծովի այն կողմին գտան, նրան ասեցին. Ռաբի, երբ եկար այստեղ։ Ինչպե՞ս կարող է մի քիշրվա մեջ շրջանցել ծովը այդ։ Նրանք չէին իմանում, որ քայլելով ջրի վրայով միացել էր աշակերտերին։ Հիսուսը նրանց պատասխանեց. Ճշմարիտ, ճշմարիտ ճշմարի, ասում եմ ձեզ, Դուք ինձ woronumեք ոչ թե նրա համար, որ նշան տեսաք, բայց որ հացիցը կերակ և կշտացաք։ Գործեցեք ոչ թե կործելու կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնացող է հավիտենական կյանքի մեջ, որ մարտի յորդին գտա ձեզ, որովհետև Աստված հայրը կնկեց նրան։ Այդ նրան ասեցին. Ինչ անենք, որ աստծո գործերը գործենք։ Հիսուսն էր պատասխանեց նրանց և ասեց. Սա է աստծո գործը որ հավատակ նրան, որին նա ուղարկեց։ Նրան ասեցին. «Ապա դու ի՞նչ նշան ես ասում, որ տեսնենք եւ հավատանք։ Ինչ ես գործում։ Մեր հայրերն ապատում մանանակերան, ինչպես գրված է, թե երկնքից է հաստտված նրանց ուտելու»։ Հիսուսն է նրանց ասում. «Ճշմարիտ ասում եմ ձեզ, ոչ թե Մովսեսը տվեց ձեզ այն հացը երկնքից, այլ իմ հ, իմ հայրը տալիս է ձեզ երկնքից ճշմարիտ հացը» որովհետև աստծո հացը նայ է, որ երկնքից նա իջնում։ Եվ որ աշխարհին կյանք է դալիս։ Նրանք էր ասացին. Տեր, ամեն ժամանակ դուր մեզ այդ հացը։ Հիսուսը նրանց ասաց. Ես եմ կյանքի հացը։ Ինչ մոտ եկողը չի սովի եւ ինձ հավատացող երբեք չի ծարավի։ Գրծացի մինչև 35 համարը։ Պաստորեն այս մարտիկ, այս բազմությունը, որ հացից կերան, գալլիայի Այնապին, որտեղ որ, որ հացը բազմացրել էր, նրանք գալով տեսնելով Հիսուս այդտեղ չի, նավակներ նստեցին, առավոտյան ուրիշ նավակներ էին եկել եւ անցան մի զափը եւ գտան Հիսուսին։ Բայց այս նեղությունը չարչարանք նրանք գրեցին Հիսուսին փնտրելու համար, որ ոչ թե նշան տեսան։ Ասում եմ՝ դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ նշան տեսաք, այլ հացի համար։ Ինձ հաց ուտելու համար եկեկել։ Իհիսկապես այդպես է, ասում է, նրանք է չեն նկատում, որ դերը ճիշտ է ցույց տալիս իրենց շարժառիթը։ Նշան տեսնելով, ասում է, ի՞նչ նկատի ունի դեր ասում է, նշանի համար չեկեկել է, հատի համար եկեկել։ Նշանի համար նշան տեսնելով գալստայր մենք տեսանք այն նշանը, որը խոսում է Հիսուսի Մեսիա լինելու մասին, սա է Քրիստոսը։ Գնանք տեսնենք, ի՞նչ ունի մեսօր ասելու, ի՞նչ ունի մեզ ասելու։ Մենք նրանից նշան տեսանք։ Այ Դավիթը որ ասում է՝ «Մի մොරացեք, Տիրոջ, իով իմանձ մի մොරացի Տիրոջ այս խնամքը, ու թվում է շատ օժնություններ, որ կյանքին դացքում վայելել է։ Ինչու համար պետք է չմොරանամ։ Որ ես պիտի հետևեմ Տիրոջը։ Ես նրան պիտի լսեմ, նշան տեսակ։ Դուք այս նշանի համար չեք եկել, ասում է Տերը։ Իրոք բարձվում է, որ այդպես էլ կա։ Տերը խոսում էր հոգևոր բան, աստուն հավատալու իրեն հավատալու մասին, իսկ նրանք հացի մասին էին խոսում։ Մոսեսն ասում է հաց տվել ցանապատուն, այսինքն հենց դրա համար են գেকে հացի համար։ Ասում է գործեցեք ոչ թե կորջելու կերակուրի համար, այլ այն կերակուրի, որ մնացող է։ Որն է այդ կերակուրը։ Հիսուսին հավատալը։ Սա էր այդ կերակուրը։ Նրան հավատացողը հավիտյան կմնա։ Այս կերակուրը ուտողը նույնիսկ սով եւ քաղց կսկզա։ Բայց Հիսուսին հավատացողը հավիտենական կյանք ունենալու համար ուրիշ ճանապարհը չի փնտրի, քաղց չի զգա։ Ինչը գիտացի մաստը կհասկանա, որ Հիսուսին հավատալը բավարար է, որ ես կյանք ունենամ։ Հիսուս ունեմ, այսինքն կյանք ունեմ հավիտենական։ Նրանք ասում են Որն է Աստծո ուզած գործը, որ անենք եւ կանք ունենանք։ Տերն ասեց. Աստծո ուզած գործը սա է՝ հավատակն դրան, որին Աստված ուղարկեց։ Սա մի կարևոր գործ է, որ դու անում ես հավատալ Հիսուս Քրիստոսին։ Սա մի գործ է, որ անում ես Ձեր փրկության համար։ Ինչ նշան ես ցույց տալիս, որ քեզ հավատանք։ Անցած օրն են հաց կերել։ Ադքերս նում եք հացի բազմացումը գարեհաց 5 գարեհացը 5000 մարդու համար։ Ոուսմի ինչ նշան է ցույց տալիս, որ կես հավատանք։ Իսպես էսկրելոս հա մռածկոտություն։ Անտանելիս սկրելոզ է սա, հա, ոնց որ թե։ Հաց ուտելու համար եկել էինն է։ Եվ իսկապես սա երբեմն հանդիպում է հավատացյալի կյանքում, որ մարդ մរանում է։ Աստված իր համար ինչի արել։ Հանդիպում են դժվարություններ մորանոմ է մարթե Աստված իրեն համար ինչի արել ասում է գիտես ինչ մտքեր ա գալիս Աստված կա թե չէ Այի քեզ բան մե միտքը հայել գալու է դու ի՞ն միտք ունես արդեն գիտակցություն ունես դու տեսել ես Աստծո գործը քո կյանքում պատասխան ունես դրան ինչ ես այդ մտքերով ապրում ասենք թե մի հատ ված հարևան ունես սատանան հա միտքա տալի Հետո մտքերով պիտի առաջնորդվես, քո մեջ ունես աստծո մտքը։ Աստո շատ գործեր է եր, ելեβαցել քո կյանքում։ Շատ հրաշներ, շատ ողորմություններ։ Հետարքիր է որ թեգոս մարդիկ հոգտեր են գրում, եւ վկայում են բյուրոկրատին պատասխաններ ստացան։ Ինչպե՞ս են անդրադառնում այդ պատասխաններին։ Չէ՞ որ այդ պատասխանները նրանց համար էլ ավելի աստուն վստահելու համար է։ Հիսուսն ասում էր այս պատասխանները, այսինքն այս նշանը, որ տեսակ նշանի համար հետևեք Հիսուսին։ Սա էր ասում Տերը։ Դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ նշան տեսակ։ Այլ հոգսեր շատ ունեք, հարցեր շատ ունեք, դրա համար եք ինձ փնտրում։ Եթե միայն դրա համար եք ինձ փնտրում, ուղակի երկշաուր կյանքի համար եք, Աստծուն հավատում ոչ թե հավիտենության։ Հավիտենական կյանքի Համար աստուն հավատացողը Հիսուսով կշտանում է։ Որս մի յեսեմքյանքի հացը։ Ինչ հավատացողը չի սովի եւ չի ծարավի։ Ապահով կզգա իրեն ամբողջ ապագայի համար։ Տեսնում է հավիտենական կյանք։ Այն խոսքերը որ Հիսուսն ասաց՝ ինձ հավատացողը թեև մեռնի, կապրի։ Այս խոսքով մարդը ապրում է, թեև մահից այնքան դեռ չի տեսել, բայց Քրիստոսի իր հետ լինելու այն նշանները գործերը խնամքը հիշելով տեսնելով հավատում է խոսքը կատարվելու ամբողջովին Փարիսեցինի օծուն Փարիսեցիները տեսեք ինչ ը բանն էին սիրտ ունեին Մատթեոս ավետարանի 16-րդ գլխում խոսում է Փարիսեցիների վերաբերմունքի մասին Դասվիցիր օրգղի 1:4 համարն եմ կարդում։ Փարիսեցիները եւ սադուկեեցիները նրանോട് եկան եւ փորձելով նրանից ուզում էին, որ երկնքից մի նշան ցույց տան նրանց։ Նա էլ պատասխան տվեց եւ ասեց նրանց. «Իրուկում դառաջ ժամանակ ասում եք ծառս կլինի, որովհետեւ երկինքը կարմրել է։ Առավոտ, առավոտ է ասում եք այսօր մրիկ կլինի, որովհետեւ երկինքը բխտորած կարմրածել է»։ Գերܨավորներ Երկնքի երեսը գիտեք քննել, բայց ժամանակների նշանները չեք կարող, չեք կարող։ Չար եւ շնաճոխ ազգ նշան է խնդրում, եւ նշան չի տրվի նրան, բայց միայն Հովնան Մարկարեի նշանը, եւ նրանց թողեց ու գնաց։ Հովնան Մարկարեի նշանը, որ 3 օրում 300 մնաց մեծ զկան փորումը, եւ այթո ձուկը փսվեց նրան, այն aperին, որի ուղությամբ էին ինվե քաղակը։ Քրիստոս չարչարպես տարապեց եւ մահվան դատապարտվեց խաչի վրա երրորդ տուրը հալություն առավ հովնան մարկարեի նշանը տեսեք ասում է դուք կարողանում եք երկինքը տեսնել եւ ասել այսուր ինչ եղանակ կլինի Քրիստոսի առած գործերն էս ամեն որ մեսիայի ճանաչելու նշաններն են որ մարկարեները խոսեր են դուք չեք կարողանում տեսնել ու ճանաչել ով է Հիսուսը Հիսուսն է erasure Դուք չէ կարողանում տեսնել։ Սրանք չեն ուզում տեսնել։ Գորտեվ այս ձևքը որ խոսվում է, այդ հացի բազմացումներից հետո է։ Իմ դե հացը բազմացրած միս օր հացին համ առեկելին Հիսուս փնտրեն, ասում են՝ ինչ նշան է ցույց տալիս, որ քեզ հետ եկ։ Քես հավատանք։ Պատկերացնու՞մ եք։ Հիվանդություն է սա։ Երբեմն մարդիկ սինց կերծավոր ձևով ասեմ դե մի նշան արա որ դու հավատացել ես որ աստված քոյդա դե մի նշան արա ու զուուեն քեզ կարծես գրգրեն իրենցից դրդված աղութես մի հատ նշան լինի զարմացնող պետք չի ինձ այդ նշանը չկայթա կղվեք նոման բաներից մենք արդեն նշանն արդեն ունենք քրիստոս խաչվեց մեզ համար եւ կյանք բարձélevեց մեզ մենք ունենք սա քրիստոս հարություն առավ Եվ մենք նրանով կյանք ունենք։ Աշակիցներին տեսեք ինչ ես զգուշացնում հաջորդ հատվածում 5-ից 12 համարում։ Նրան աշակիցները այն կողմ գնալիս մռացան հաց վերառնել։ Նավակով պիտի գետա ծովի միսափանցնեին, մռացան հաց վերցնել։ Հիսուսը նրանց ասեց. «Տեսեք, եւ զգուշ եղեք Փարիսեցիների եւ Սադուկեեցիների խմորից»։ Իս նրանք իրենց միջում միտք էին անում եւ ասում, թե հաց չենք վերցրել, դրա համար է ասում զգուշ եղեք փարսեցիների խմորից։ Հիսուսն իմանալով ասեց. Ինչ եք միտքանում ձեր մեջ։ Տերը հավատներ, թե հաց վերջ չի առաք։ Տակավին չեք իմանում եւ չեք էլ հիշում այն 5 հացը 5000 մարդկանց եւ քանի քթոց վեր առաք։ Ոչ էլ այն յուդայ հացը 4000 մարդկանցը եւ քանի զամբյու վեր առաք։ Երկու անգամ մենակ նշված է Ավետարանում, որ հացի բազմացում է արել։ Իհեացնում է Տերը։ Չեք հիշում այս բաները։ Ինչպե՞ս չեք իմանව որ հացի համար չէի։ Հացի համար չասեցի ձեզ զուգշկենար Փարիսեցիների եւ Սադուկեցիների խմորից։ Այն ժամանակ հասկացան, որ չասեց հացի խմորի համար զուգշկենար այլ Փարիսեցիների եւ Սադուկեցիների վարտապետությունից։ Ես մտածի կան մի քիսի բաներ էին խոսում մարդկանց հետ, որ ազդում էր մարդկանց վրա, այնպես որ մարդիկ իրենց կյանքում տեսած ասո խնամքները մոռանում էին։ Գործես աստծո ոչինչ չի արել։ Դեմիա հրաշք ара։ Մոռացել ենք անգամ հրաշքի տեսել ինք իր կյանքում։ Մարդիկ կան որ նույնիսկ բաները հեշտ նկատում են։ Աստու իրեն ցարած խնամքը։ Պոկր բաներ կարողանում են նկատել։ Հանդիպել եմ այդպես մի մարտկանց, օրինակ Եփրայտի znamak-ում, որ այսպես խոսում է Եփրայտի znamaki հեղինակը 12-րդ գլխի 5-6 համարում, ասում է՝ «Մի մորանա այն մխիթարությունը, որ ձեզ է ինչպես worthineri հետ խոսում է»։ Ինվորցիակ, միանարգիշ ծիրոչ խրատը։ Եվ ո՞չ էլ վհատվիր Ոչելը վհատվիր նրանից հանդիմանված ժամանակat, որովհետև Տերը իրեն սիրացին խրատում է եւ նաճեցում է ամեն ոգու, որ, որ ընդունում է։ Այսինքն ի՞նչ է ուզում ասել։ Որ երբ որ խրատ հանդիմանություն է սառնում, մի վհատվիր, ուիլ մի մուրացիր, որ դա Աստուքն համ քնե քեզ համար։ Ուրեմն, մի կնոջ հետ խոսում էի, ասմի աստված պատում է ինքանկամ ինչպես աստծի ինձ ողորմություն արեց, որ ես կարողացա հավատալ։ Հավատալ Հիսուս Քրիստոսին, հավատալ որ նահարություն է առել։ Հիսուս Քրիստոսի անվան բահոդքարեցի, երբոր ինձ տղաս 7 ամսեկան էր, որ հիվանդ էր եւ Տերը բժշկեց։ Ես այդ բժշկությունից հետո առաջին կարծեսին հավատքից հայլերներ։ Ու ես այի մտածում, ես աստուն տեսա։ Քրիստոս հարություն ելնել։ Եթե ես հավատում եի, որ այդ բային համհավատում եի, որ Հիսուսն հեսապաշջկելու է երախաից, բայց բժշկությունից հետո, կարծես ես տեսնեի մտքով գիտակցությամբ, որ Քրիստոս եթե հարություն առած չներ, ո՞նց կլինի այս աղօթքի պատասխանը։ Սա նաև պատասխան է, որ մերելների հարություն կա։ Սա պատասխան է, որ Ավետարանը ինքն ասում է, դա փաստ է։ Մի քնոջ հետ, եթե որ այսպես խոսեցի, ասեց Գիտեք ինչ, ես այլ իմ կյանքում հիշում եմ Աստծո խնամքը։ Աստծո փրկություն իմ կյանքում՝ մի խնդիր ունեի, մի դժվարություն, չէի կողնորոշվում ինչ անեի։ Ես դերապաշխարաշ չէի ասում։ է, Խնդրեցի Աստված ջան, ինչ անեմ։ Միթք է տվեց, այնպիսի Միքայել ինձ առաջնորդեց, որ կատարեցի եւ փրկություն եցավ ինձ։ Այդ իրավիճակից դուրս եկա։ Ես հավատում եմ Աստված կա, Հիսուս կենթանի է։ Շատ ցնե եք դարձնում։ Միթք է տվել մի դժվարությունից դուրս եկել։ Մարտիկ ամբուժելի հիվանդությունից բուժվում են, առողջանում են ու գնում են։ Հետո ասում ես, Աստված գիտես, ինչ իմանում Աստված կա թե չէ։ Ոնց է? Նորմալ է դա։ Բայց այսքան ասում ես, ինձ միրգ տվես նեղությունից անեց, տարիներ առաջվա դեպք է հիշում եւ հավատում որ Հիսուս Քրիստոսը կա եւ նա է դեր աշխարի ապաշխալության քայլեր արտահայտում իր կյանքում մի մորացեք ծիրոջ խնանքը սա նրա համար չէր որ ինչ որ միատ նեղությունից բրկվես եւ վերջ սա նրա համար էր որ դու ավետարանի խոսքին հավատաս ամենամեծ նշանը ձեզ համար Քրիստոսի խաչի գործն է որ այս օրերում Աստծո цаրաների միջոցով ներկայանում է խաչի գործի տարբեր կողմերը, որ դեզ համար ցանց հարստություն է։ 100 մեծ նշան է, մենք փրկվեցանք Քրիստոսով։ Այս փրկության վկայությունը մեր ներսում եղող խաղությունն է, որ մենք ունենք մեղքերի թողություն, ինչպես Դավիթն է սաղմոսում ասում՝ միմորացիր։ Գիտոջը ասում է, որ ներում է քո մեղքերը։ Միմորացիր որդու խաղություն ես ապրում հոգումդ վստահություն որ ներված ես եւ փրկություն ունես հիշեք նոին նոյի վերաբերմունքը նոյը մեր հայրերից մեկն է որ բոլորազգերը նրանից նրա սերունդերից բազմանացան աստված խոսեց որ պետք է ջրերով երկիրն անցնի տարիներով աշխատում էր Աստո, падգամն առած տապան կառուցում տարիներով։ Եվ չի վկայված, որ խոսեց նորից այդ տարիների մեջ։ Ինչու մի բան, ասենց ասած, բայց այդ մարդը հիշում է, դերն ինձ ասել է, տապանը կառուցի, որտեղ ջրով պիտի ծσκվի աշխարը։ Եվ այս падգամն առած նակառուցես տապանը երբ քցուն եղավ իր եւ իր ընտանիքի համար։ կարությույ, Երբ որ ավարտեց Աստված ջեր երեգ էր վերա երկրի վրա։ Ինչ է։ Մենք այսօր պիտի մորանանք Աստոխնամքը։ Այսօր լույսությունները մեր կյանքում բազում օժրություններ է արել։ Դեսեք, դերևորացումը դուք չեք եկել նշան որ տեսակ դրա համար, այլ որ հացից գերան։ Մարդիկ գալիս էին, ասում էին. Ինչ օգնություն կա։ Իեգը ինչո՞ւ իհք օկնություն, ինչ օկնություն կա։ Ավետարանի խոսք կա։ Խաչի գործը ներկայացվում։ Առաջին օկնությունը մարդում։ Փրկության ճանապարհը ցույց տրվում, անիցգից ազատվելու ճանապարհ, մահից ազատվելու ճանապարհ ցույց տրվում։ ասում է, չէ, չէ։ Ինչ օկնություն կա։ Ոնա չի էլ տեսնի օկնություն, ոստո։ Միշտ էլ դժգոհ կնի այդ մարդը որովհետև չի բեր դրու մարգարությունը։ Աստծով չի տարված, Աստոհ հետ լինելը չի հարստությունը։ Տերը դե մեզ օրհնի, ᱡորգոջան։ Մենք չմոռանանք այն, այն ամեն խնամքները, որ Աստված մեզ համար արել է, որովհետև դրանք նրա համար են, որ մենք հետևենք Հիսուսին։ Հետևենք Հիսուսի ավետարանը խոսող մարդկանց։ Զայնայև Հիսուսին հետևելու քայլերը մեջ մարտիկ որոնք ներկայացնում են աստուն ճանաչեսնու ինչպես է ներկա ավետարանը դուք ցտալիս Քրիստոսին բրկության ճանապարհը ներկայացնում սա է հետևել աստուն աստված ձեզ օրհնի ժողովուրդ Տերը ձեզ պահապան եւ եթե ի՞նչ հումի ցավ ներություն ունենակ աղոթեք ու չպատասխանի աստված ի՞նչ կանեք դասեք աստված չկա լավ ոմանց ասում է պիտի բան տարկեն ոմանք սրով գնան ինչի աստված չկա ասենք թե դու եթե ես այդ դերություններից որևէ մեկը պատահի ուրեմն վերջ ոչ դա վերջ չի մեր վերջը հավիտենության մեջ է այն որ անսահման է որ վերջ չկա Աստված ձեզ ողջունի, ժողովուրդ ջան։ Միևնույն է, մեր կյանքը ապահովված է։ Կարևոր հարցի համար պատասխան ունենք՝ ինձ հավատացողը ու թե մեռնի կապրի։ Ինչ վերջ։ Մահն էն հավիտենական կյանքի մեջ մտնելու, արքայիցը մտնելու, ինձ ասած, երկինք մտնելու սկիզբն է։ Մենք արդեն արքայություն ենք ընդունել ենք։ Արդեն Աստოთակ հավորությունը մեր մեջ է ընդունենք աստվածի առաջնորդում մեզ ձեզ իր առաջնորդությունն է դրել մեր առաջին թողորնի մեզ աստված խաղգությամբ հանդարտ սրտով ճաշենք մեր ծիրոջ միջև վերջ եւ նրա բոլոր բարիքները չմորանանք որ ելավելի վստահենք եւ լրջորեն հետեւենք նրան նրա խոսքին цаրաների падգամներին աղոթք անենք